Բարև ձեզ, երեկ լրացավ Սպիտակյանը հեղ երկրաշարժի 26-րդ տարելիցը։ 26 տարի է բաժանում մեզ ողբերգական այդ օրերից։ Թեպետ ժամանակն ու հեռավորությունը մի փոքր բթացրել է ցավի ծանրությունը, այնուամենայնիվ ոչինչ չի մոռացվել ու ոչ ոք չի մոռացվել։ Դեկտեմբերի 6-ին Սպիտակի Սուրբ Հարություն եկեղեցում հոգևոր դասի մասնակցությամբ զոհվածների համար հոգեհանգստյան կարգ կատարեց Գուգարքի թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլդյանը, այնուհետև ելույթ ունեցավ թեմի երգչախումբը։ Հոգեհանգստի արարողությանը ներկա էին լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և պաշտոնական այցով մարզում գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարը։ Քաղաքը վերականգնվում է և անընդհատ պրոցես է դա, դուք էլ եթե շրջայած լինեք, նայեք քաղաքին, կտեսնեք, որ շատ բան է փոխվել և դեռ շատ անելիքներ կան քաղաքում։ Իսկ երեք երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող Սպիտակի խաչքարի պատվանդանին պսակներ տրվեցին Հանրապետության ու մարզային իշխանությունների անունից։ Հուշարձանի մոտ հավաքված սպիտակցիները ծաղիկներ դրեցին ու գլուխ խոնարեցին զոհերի հիշատակին, ապա տխուր ավանդույթի համաձայն շարժվեցին գերեզմաններ խունկ ծխելու և մոմ վառելու զոհերի հիշատակին։ Թվում էր, թե ժամանակը ամեն ինչ հարթելու է, բայց մենք տեսնում ենք, թե արհավիրքը ինչքան մեծ էր իր չափերով, և ինչ խորն է նստած մեր աղետի գոտու և ընդհանուր հայ ժողովրդի հոգիներում, ինչ խորը արմատներ է դրել։ Երեկ առավոտյան Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցում թեմակալ առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլդյանի հանդիսապետությամբ և ձեռամբ մատուցվեց Սուրբ և անմահ պատարագի հիշատակ երկրաշարժից նահատակված հավատավոր հայորդիների։ Հավարդ Սուրբ Պատարագին նահատակած պուրակում գտնվող երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված խաչքարի մոտ Սեպու սրբազանը կատարեց հոգեհանգստյան կարգ։ Թեև արդեն անցել է 100 դար, սակայն ամոքված չեն դեռ վիշտն ու ցավը, և ամենուր է հիշվում այսօր դեկտեմբերյան մեծ աղետը, խունկ ու աղոթք է հնչում ամեն անկյունում, ուր կան հուշակոթողներ։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի բակում կանգնեցված խաչքար կոթողի առաջ հանդիսավարությամբ քրեակատարողական հիմնարկ հոգևոր սպասավոր Տեր Վահան Քահան Ազարյանը կատարեց հոգեհանգստյան արարողություն, ներկայությամբ ու մասնակցությամբ հիմնարկի ղեկավարության բազմաթիվ հյուրերի ու դատապարտյալների ու կալանավորների։ Ցավն ընդհանուր է, աղոթքը մխիթարական ու ընդունելի։ Արարողության ավարտին հիմնարկի պետ Արտյոմ Մխոյանի կողմից տրվեց մատաղ։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթվա մարզային անցուդարձի քրոնիկոնը լոռու Մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամ հաղորդման եթերում։ Անցնող շաբաթ Մարզպետը շրջայցով Վանաձորի բժշկական կենտրոնում էր, որտեղ ծանոթացել է առկա խնդիրներին, տեղեկացել կենտրոնի վերջին ձեռքբերումներին, նաև պարգևատրել երկարամի աշխատակից բժիշկ Քենրիկ Մելքումյանին։ Նոր տնօրենի նշանակումից հետո Վանաձորի բժշկական կենտրոն լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի առաջին աշխատանքային այցն էր։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Վանաձորի բժշկական կենտրոնը համալրվել է նոր սարքավորումներով, արվել են նորամուծություններ, որոշակի բարեկարգում ու բարեփոխումներ։ Մարզի ղեկավարը մարզային գլխավոր բժշկական կառույցի պայմաններին տեղում է ծանոթանում։ Արթուր Նալբանդյանը հավանություն տվեց արվածին, այնուհետև շարունակեց շրջայցը տեղեկանալով նաև առկա խնդիրների մասին։ Այս տարվա գարնանը տեղացած կարկուտը վնասել է մանկական բաժանմունքի շենքի տանիքը։ Մարզի ղեկավարը խոստացավ ֆինանսական միջոցներ գտնել տանիքի վերանորոգումն իրականացնելու համար։ Մենք փորձեցինք հասկանանք, թե ինչ շինարական աշխատանքներ պետք է իրականացնենք, որպեսզի տանիքի վերանորոգումը ամբողջությամբ ավարտեն։ Ծանոթանալ խնդիրներին, տեղեկանալ պայմանների մասին, կատարած աշխատանքը խրախուսել, նաև վաստակը գնահատել։ Աշխատանքային այցի հիմնական նպատակներից մեկը նաև վերջիններ։ Մարզպետի մշտական ուշադրության կենտրոնում են այն անձիկ, ովքեր այս կամ այն ոլորտում մեծ ավանդ ու վաստակ ունեն, և նրանց գնահատելն էլ հաճելի ավանդույթ է դարձել։ Արթուր Նալբանդյանը շնորհավորագրով պարգևատրեց բժշկական կենտրոնի վաստակաշատ բժիշկ Հերիկ Մելքումյանին ծննդյանություն և աշխատանքային գործունեության 55-ամյակի կապակցությամբ։ Արթուր Նալբանդյանը շնորհակալություն հայտնել բժշկին մեծ վաստակի ու կատարած աշխատանքի համար։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Շաբաթօրը մարզում էր քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը, այցի նպատակը լոռու մարզում 2015 թվականին քաղաքաշինության նախարարության կողմից իրականացվող ծրագրերի քննարկումն էր։ Մարզպետի ուղեկցությամբ նախարարը եղել է Սպիտակի և Թումանյանի տարածաշրջաններում։ Մանրամասները Մերի Կոլոլյանի տեսանյութում։
Ալավերդու քաղաքապետարանում կայացավ քննարկում մարզի քաղաքաշինական ոլորտի հիմնախնդիրների շուրջ։ Ոլորտի գլխավոր խնդիրներից է աղետի գոտու բնակարանաշինության անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովման հարցը։ Մարզի քաղաքաշինական ոլորտի խնդիրները ներկայացնելով նշեց Լոռու մարզպետը, վերջին տարիներին լուրջ ուշադրություն է դարձվում բնակվոնդի պահպանությանը, իրականացվում են տանիքների կապիտալ վերանորոգման աշխատանքներ, սակայն բազմաբնակարան շենքերում խնդիր է նաև ջրամատակարարման և կոյուղատար ցանցի նորացման հարցը։ Ալավերդի քաղաքն ունի 183 բազմաբնակարան շենք, վերջին տարիներին հնարավոր է եղել պետական ներդրումներով դրանցից 43-ի տանիքը վերանորոգել։ Ալավերդում կա նաև վթարային շենքերի ամրացման խնդիր։ Հանդիպման ընթացքում նշվեց, որ ողջ հանրապետությունում այսօր 450 բազմաբնակարան շենքեր երրորդ կարգի վթարայնություն ունեն, որից 93-ը Լոռու մարզում, իսկ դրանից միայն 86-ը Վանաձոր քաղաքում։ Մարզի քաղաքաշինական ոլորտի խնդիրներից մարզպետն առանձնացրեց նաև Վանաձորի ու մյուս համայնքների վթարային շենքերի ամրացման անհրաժեշտության հարցը։ Խնդիր է նաև մարզում առկա նավարտ շենք շինությունները։ Նման շենք կա նաև Ալավերդի քաղաքում, թուրքմենական թաղամասի 3 շենքերի շինարարությունն անավարտ է մնացել։ Մարզն ունի նաև նոր դպրոցների մարզական շենքերի կառուցման խնդիր, թեև վերջին տարիներին պետական միջոցներից լուրջ գումարներ ուղղվում են նաև դպրոցաշինության թե համայնքներում նոր համայնքային կենտրոնների կառուցման նպատակով։ 2015 թվականին Լոռու մարզը կստանա շուրջ 1 միլիարդ 458 միլիոն դրամ, այս գումարով ծրագրեր իրականացվելու են քաղաքաշինության և մարզպետարանի պատվիրակված միջոցներով։ Սպասվում են դպրոցների ուսումնական հաստատությունների հիմնանորոգման ծրագրեր, իսկ դրանցից ամենախոշորը Վանաձորի բժշկական կենտրոնի շինարարությունն է։ Պետական բյուջեից հատկացված է 1 միլիարդ դրամ, իսկ այս տարվա համար նախատեսված էր սեփական ներդրումներից բացի նաև պետական բյուջեից նախատեսված էր 600 միլիոն դրամ։ 2015-ին այդ թիվը կկազմի 1 միլիարդ դրամ, և ես վստահ եմ, որ 2016 թվականի վերջին Վանաձորի բժշկական կենտրոնը ամբողջական շինարարական աշխատանքները կավարտվել։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին նաև համայնքների հատակագծերին վերաբերող հարցեր։ Նախարարը տեղեկացրեց, որ այժմ էլ քաղաքաշինության նախարարության կողմից հաշվառվում են հանրապետության անավարտ շինությունները։ Նախարարը խոսեց նաև աղետի գոտու վերականգնման ծրագրի մասին, նշեց, որ կառավարությունը անօթևան մնացած ընտանիքների մի մասի բնակապահովման հարցը լուծում է բնակարանի գնման վկայագրերով կամ ֆինանսական հատկացումով, իսկ մինչև 2016 թվականի վերջ անավարտ բնակարանների հարցը կլուծվի նաև Շիրակի ու Լոռու մարզերի, նաև գյուղական համայնքներում։ Մենք 14 թվականին որոշակի քաղաքականություն փոխեցինք, նոր կառավարությունը որդեգրեց ավելի հստակ քաղաքականություն, և այդ քաղաքականությունը արտացոլվում էր նրանում, որ արդեն բավարար է բնակելի շահառուների համար նոր բնակելի տարածքներ կառուցելը, և ավելի այս պահի վիճակով ավելի իրատեսական է և ավելի շահավետ է շահառուների համար ֆինանսական փոխհատուցումով կամ բնակարանների վկայագրերով։ Նախարարի հաջորդ այցելությունը Աղթալա քաղաք էր, այստեղ քաղաքաշինական ոլորտի խնդիրներ չկան։ Այս համայնք նախարարի այցելության նպատակը հարուստ ենթակառուցվածքներով զբոսաշրջային միջազգային կենտրոնի հիմնումն է, օգտագործելով տեղի պատմամշակութային հուշարձանները, հարուստ բնությունը և իհարկե այն ճարտարապետական շինությունները, որոնք այստեղ թողել են տարբեր ազգեր՝ հույներ, ֆրանսիացիներ, գերմանացիներ և այլ ազգեր, որոնք ապրել են ինտերնացիոնալ քաղաք Աղթալայում։ Հանքարդյունաբերության տրադիցիաներ կան, ավանդույթներ կան, և այստեղ ֆրանսիացիների ինժեներական կորպուսն էլ է այս հատվածում ապրել, և այդ բոլոր պատմական հետաքրքիր էջերը բացահայտելուց մենք տեսնում ենք հիմք, որ սա կարող է դառնալ մեծ այսպիսի մի միջազգային տուրիստական կենտրոն։ Հանդիպման ընթացքում Աղթալայի քաղաքապետը խոսեց Աղթալայում հանքարդյունաբերական թանգարանի հիմնադրման իրենց նախաձեռնության մասին։ Նախարարը նշեց, որ այն ևս կարող է լինել նախատեսվող ծրագրի մի մասը։ Աղթալայում քաղաքապետը բարձրացրեց նաև Արամյանցի հայտնի դղյակը որպես առողջարանային կենտրոն ծառայեցնելու նախաձեռնության թեման, և նշեց, որ 2012 թվականին դղյակը ներառվել է մշակույթի նախարարության պատմական ժառանգության ցանկում, սակայն դրանից հետո դղյակի հետ կապված դրական քայլեր չեն եղել։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Մարգահովիտն ունի նոր ու անվճար հանդիսությունների սրահ։ Առաջին հյուրերի թվում անցնող շաբաթ նաև մարզպետն էր։ Սրահի տանիքը վերանորոգվել է պետական միջոցներով, մնացյալ ներդրումը համայնքի կողմից է արվել։
Նախկինում այս շենքը համայնքային ակումբ է եղել, հետո խալխլվել է ու դարձել անօգտագործելի։ Գոնե մինչև այն ժամ, երբ որոշակի վերակառուցողական աշխատանքներ սկսվեցին։ 2012 թվականի երրորդ հրատապ ծրագրով նախկին ակումբի տանիքը վերանորոգվեց, նախաձեռնությունից ոգևորվեցին մարգահովիցիները ու համայնքի բյուջեից հատկացվեց 10 միլիոն դրամ, արդեն հուսալի տանիքի տակ հանդիսությունների սրահ ունենալու համար։ Վերանորոգեցին մասնաշենքի մի մասը հենց այդ նպատակով։ Համայնքի ղեկավարն ասում է, որ հանդիսությունների սրահ ունեին, սակայն ավելի քիչ հյուրերի համար նախատեսված ու վճարովի։ Այդ իսկ պատճառով նման սրահի անհրաժեշտությունը 4500 բնակիչ ունեցող գյուղում մեծ է եղել։ Եթե տանիքը վերանորոգված չլներ, չէինք կարողանալ մենք ոչ մի բան անենք, այսինքն տանիքը արդեն էս պահին լավ է, մենք մաս-մաս տարեկան մի փոքր առաջ կգնանք ու շատ լավ կլինի։ Համայնքի սրահն ունի նաև կահավորանք ու սպասք, արդեն գյուղացիների նախաձեռնությամբ վերջին փաստն էլ ամենից շատներ ուրախացրել մարզի ղեկավարին։ Գույքի համար արդեն համայնքի բնակիչները դրամահավաք են կազմակերպել, որը ինձ չափից դուս ուրախացրեց, որովհետև շատ կարևոր է, որ նման հանդիսությունների սրահի կառուցմանը, վերանորոգմանը, գույքով ապահովմանը մասնակցում են գյուղի բնակիչները, ոչ միայն համայնքային բյուջեի առումով, այլ նաև իրենց անհատական ներդրումներն են ունենում։ Այսպիսով 12 միլիոն դրամ ներդրմամբ մարգահովիտն ունի հանդիսությունների նոր ու անվճար սրահ գնունքների, ծնունդների ու հարսանեկան հանդիսությունների համար։ 200 և ավելի հյուրերի կընդունի նոր սրահը, իսկ մինչ այդ առաջին հյուրերը շնորհավորում են ու բաժակ բարձրացնում նախ նախաձեռնության, հետո նաև ապագա բոլոր առիթների համար։ Մարզպետն էլ խոստացավ, եթե 2015 թվականի նոր հրատապ ծրագրեր իրականացվեն, ապա մարզային իշխանության կողմից քայլեր կձեռնարկվեն ամբողջ մասնաշենքը վերանորոգելու ու բարեկարգելու համար, այն հաշվով, որ շենքն ամբողջությամբ հնարավոր լինի օգտագործել։ Անահիտ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Գյուղատնտեսական ծրագրերի իրականացման գրասենյակ Պետական հիմնարկի կողմից իրականացվում է համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման ու մրցունակության ծրագիրը, որի բաղադրիչներից է մրցակցային դրամաշնորների ծրագիրը։ Մրցակցային դրամաշնորային ծրագրերն իրականացվում են Հայաստանի Հանրապետության 10 մարզերում։ Ծրագրերի ընտրությունը կատարվում է մրցութային կարգով համաձայն գործող կարգի։ Մրցակցային դրամաշնորային ծրագրի հիմնական նպատակն է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության ոլորտում աջակցել նոր արտադրատեսակների, տեխնոլոգիաների, մեխանիզմների ստեղծմանը և տարածմանը։ Պայմանագրային կոոպերացիայի կիրառման դեպքում հողերի խոշորացումից ակնկալվող դրական հետևանքներից բացի նաև կնվազի աղքատությունը գյուղերում, կկարգավորվի գյուղացիների սոցիալական վիճակը, գյուղերում կստեղծվեն ապրելու և աշխատելու համար նորմալ պայմաններ, կձևավորվի գյուղացիների միջին խավ, կպաշտպանվեն գյուղացիների իրավունքներն ու շահերը, կկանխվի գյուղերի ծարտագաղթը, կխթանվեն գյուղատնտեսական մթերքների իրացման, մատակարարումների ու սպասարկումների կոոպերատիվների ձևավորումն ու արդյունավետ գործունեությունը, կավելանա գյուղական բնակավայրերում զբաղվածության մակարդակը, գյուղացիներնի վիճակի կլինեն ժամանակին վճարելու պետության հարկերը, կգործի գյուղատնտեսական ապահովագրության համակարգը։ Ծրագրի ներկայացուցիչները մարզպետարանում համայնքների ղեկավարների հետ խոսել են ծրագրի արդյունավետությունից, հնարավոր խնդիրներից, տվել տնտեսվարողներին և ներկաներին հուզող հարցերի պատասխանները։ Ծրագիրը ֆինանսավորվում է Համաշխարհային բանկի և Հայաստանի կառավարության կողմից։ Գյուղացիներին առաջարկվում է 5% ենթակառուցվածքների ներդրում, գյուղատնտեսական տեխնիկա շուկայական գնի 50%-ով ձեռք բերում։ Դեկտեմբերի 2-ին հաշմանդամների միջազգային օրվան ընթառաջ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի արտագնանիստը, ինչպես նաև քանդիսավոր միջոցառում։ Ցուցահանդես վաճառքն էլ օրվա բաղկացուցիչ մասն էր կազմում։ Լոռու մարզում 13200 հաշմանդամ ունեցող անձ կան, նրանց խնդիրները տարբեր են՝ կրթություն, մաչելիություն և աշխատանքի տեղավորում։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի գործունեությունը մշտապես հանձնաժողովի նախագահի վերահսկողության տակ է։ Առանձնահատկություն ունեցող անձանց խնդիրներին էլ տրվում են հնարավոր լուծումներ։ Հաշմանդամների միջազգային օրվան ընթառաջ կազմակերպվել էր ցուցահանդես վաճառք։ Գանե Խաչատրյանը Էպտիկո սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հիմնադիրն է։ Ընկերության թիմում հաշմանդամություն ունեցող անձիք են աշխատում։ Ձերքի աշխատանքների ցուցահանդես վաճառքին ներկայացել էին լայն տեսականիով։ Հիմնական արտադրում ենք հուշանվերներ, սառնանի մագնիսներ, օղեր, կոլոններ, տեսականի մեր բավականին մեծ է, շատ ընկերության նաև ասենք լոգոներն ենք պատրաստում, հենց սառնանի մագնիսի PR-ի դա իրենց համար շատ մեծ հնարավորություն է։
Լոռու մարզպետ հանձնաժողովի նախագահ Արթուրն Ալբանդյանը մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանի ուղեկցությամբ շրջեց սրահով, ծանոթացավ ներկայացված աշխատանքներին ու գնումներ կատարեց։ Ցուցահանդեսին հաջորդեց մարզային հանձնաժողովի արտագնանիստը, որը վարում էր Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության սոցիալական ապահովության բաժնի պետ Վալերի Ջաղինյանը, վերջինս ներկայացնելով 2014 թվականի ընթացքում հանձնաժողովի կողմից կատարված աշխատանքները, տեղեկացրեց, որ տարվա ընթացքում հրավիրվել է 5 նիստ, որից 3-ը արտագնա, նպատակ ունենալով հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներին առնչվող տարաբնույթ հարցեր բարձրացնել, գտնելով նաև լուծումներ։ Հանձնաժողովի քարտուղարը շնորհակալություն հայտնեց բոլոր հասարակական կազմակերպություններին ակտիվ գործունեության և համագործակցության համար, նշելով, որ Լոռու մարզպետը մշտապես սատարել է կազմակերպություններին իրենց աշխատանքներում, աջակցել նրանց կողմից ներկայացված ծրագրերի իրականացմանը։ Հենց հանձնաժողովի նախագահի մարզպետի հանձնարականով մարզի բոլոր տարածաշրջաններից հաշմանդամություն ունեցող ավելի քան 20 անձ օգտվել է առողջարանային ուղեկցությամբ։ Հանձնաժողովի քարտուղարը տարին բեղմնավոր և արդյունավետ համարելով առանձնացրեց գլխավոր ձեռքբերումը։ Լիարժեքյանքը ներկայացնում է իր արդեն 5-րդ տարին իրականացվող ներառական ճամբարը, ամառային ճամբարը, և արդեն այդ ամառային ճամբարը երևի հաջորդ տարի արդեն կլինի միջազգային։ Տեսանյութերի ցուցադրում, ֆլեշմոբ և այլն 2014 թվականի կատարած աշխատանքների անդրադարձ եղավ նաև հասարակական կազմակերպությունների կողմից, հաշմանդամների միջազգային օրվան նվիրված ցերեկույթի ավարտին ներկայացվեց նաև համերգային ծրագիր։ Հանայդ Կարպետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի սոցիալ-տնտեսական զարգացման վարչությունում ամփոփվել են սեփական եկամուտների հավաքագրման 10 ամսվա արդյունքները։ Ընդհանուր առմամբ հավաքագրման ցուցանիշները վատը չեն։ Մերիկոլոլյանն է տեղյակ մարզի ֆինանսական ցուցանիշների ետ ու առաջին։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի սոցիալ-տնտեսական զարգացման վարչությունում արդեն ամփոփել են սեփական եկամուտների հավաքագրման 10 ամսվա արդյունքները, ընդհանուր առմամբ հավաքագրման ցուցանիշները վատ չեն։ Սեփական եկամուտների հավաքագրման պլանը մարզում կատարվել է 94.5%-ով։ Նախորդ տարվա նկատմամբ ապահովված է 64% աճ կամ ավելի հավաքագրված համակների սեփական եկամուտ շուրջ 74 միլիոն։ Հավաքագրման լավ ցուցանիշներ ապահովել են գույքահարկի հավաքագրման առումով, մնացած հարկերի մասով ևս խնդիրներ չկան, անհանգստացնողը միայն հողի հարկի հավաքագրման ցուցանիշը։ Այսօրվա դրությամ հողի հարկի հավաքագրումը մարզում կազմել է 86.2% և նախորդ տարվա նկատմամբ 94.5% է, այսինքն նախորդ տարվանից 15 միլիոն անցած ժամանակաշրջանում մենք պակաս հողի հարկ ենք հավաքել։ Սա անհանգստացնում է, մենք հստակ դրել ենք համայնքների առջև խնդիր, որ արեք ամեն ինչ նախատեսված ձեր պլանները, պլանային ցուցանիշները կատարելու։ Սևակ Հովանիսյանը վստահ է, որ միջև տարեվերջ կբարելավեն նաև հողի հարկի հավաքագրման ցուցանիշները, քանի որ համայնքների ղեկավարները ստացել են հանձնարարականներ ապահովելու հողի հարկի նախատեսված պլանը։ Համոզված ենք, որ տարին մեր համայնքների հետ միասին, մեր համայնքապետերի և հավաքանների ակտիվ մասնակցությամբ մենք կփակենք նորմալ ցուցանիշները։ Հողի հարկի հավաքագրման հետ կապված խնդիրներ առաջանում են, քանի որ ասենք Տաշիրի տարածաշրջանում հարկատուների մեծ մասը մեկնում է արտագնա աշխատանքի և հավաքագրումների ցուցանիշը ավելանում է տարվա վերջին ամսում, երբ արտագնա աշխատանքից վերադարձած հարկատուները կատարում են իրենց հարկային պարտավորությունները։ Մարզի տարածաշրջաններից Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջաններում համեմատաբար բարձր է սեփական եկամուտների ապահովման ցուցանիշը։ Սեփական եկամուտների ապահովման նվազ ցուցանիշը հիմնականում կապված է հողի հարկի ցածր հավաքագրումների հետ, ասում է Սևակ Հովանիսյանը։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մեր հանրապետությունում ճանապարհները բաժանվում են 4 տեսակի՝ միջպետական, հանրապետական, մարզային և տեղական նշանակության ճանապարհներ։ Միջպետական և հանրապետական ճանապարհները գտնվում են Հայաստանի Հանրապետության կապի և տրանսպորտի նախարարության հաշվեկշրում, և դրանց պասարկումն ու վերանորոգումը կատարում է նախարարությունը պետական միջոցներով։ Մարզային նշանակության ճանապարհները գտնվում են Լոռու մարզպետարանի հաշվեկշրում, և դրանց պահպանումն ու վերանորոգումը կատարվում է մարզպետարանի կողմից կրկին պետական միջոցներով։ Մարզային ճանապարհների պահպանության համար այս տարի մարզին հատկացվել է 68 միլիոն դրամ, որից 28 միլիոն դրամը ձմեռային պահպանության, 40 միլիոն դրամը ամառային պահպանության նպատակով։ Պահանջը մի քիչ ավելի շատ է ամեն տարի ներկայացվում է, բայց այդ հաշվարկով բոլոր մարզերի կտրվածքով մոտավորապես այդ կարգի գումարներ հատկացվում են տարբեր մարզերի։ Պահպանության գումարները տարաժամկետ մրցույթի արդյունքում ստանում են ճանապարհաշինական շահագործման ընկերությունները։ Կապի և տրանսպորտի նախարարության կողմից 5 տարին մեկ կազմակերպվում է մրցույթ, որտեղ էլ հայտնի են դառնում կազմակերպությունները, որոնք ստանցնում են միջպետական, հանրապետական և մարզային ճանապարհների սպասարկումն ու պահպանությունը։ Մարզում այդ պահպանությունն ու սպասարկումն իրականացնում են 5 կազմակերպություններ։
Թումանյանի ճանապարհ շինարարական շահագործման ձեռնարկությունում վաղուց արդեն պատրաստ են ձմռան սպասարկմանը։ Սպասարկում են հանրապետական, նաև 40 կիլոմետր միջպետական ճանապարհներ։ Տվյալ պահին ձեռքբերածում ենք շուրջ 20 տոննա աղ և 400 մետր խորանարդ, 450-400 մետր խորանարդ աղ և ավազ։ Կապի և տրանսպորտի նախարարության կողմից այս տարի ևս ճանապարհ շինական աշխատանքներ են կատարվել։ M6 Ձորագյուղ ավտոճանապարհի գրունտային ճանապարհը, ինչպես գիտեք, Ձորագյուղի ճանապարհը փլուզվել էր, տրանսպորտի նախարարության միջոցներով այդ ճանապարհը գրունտային հիմա շրջանցող ճանապարհ է կառուցվել, որը հիմա աշխատում է։ Հանրապետական ճանապարհների վրա կատարվել է 10 բլագադարնով ճանապարհի վերանորոգում, մասամբ վերանորոգումներ են կատարվել Կուրթան, Ձորագետավան այդ հատվածներում հանրապետական ճանապարհների։ Պահպանության և սպասարկման մեջ մտնում է քարաթափումների հետևանքների վերացումները և սանիտարական մաքրումը, ճանապարհատրանսպորտային նշաններով ապահովումը, փոսային նորոգումները։ Լոռումարզում առկային 220 կիլոմետր միջպետական ճանապարհներ, 407 կիլոմետր մարզային նշանակության և հանրապետական նշանակության 264 կիլոմետր ճանապարհներ։ Հաջորդ տարվա համար ճանապարհաշինության ոլորտում ներդրումների սպասելիքները մեծ են։ Այժմ էլ ընթացքի մեջ են Վանաձոր-Բագրատաշեն ավտոճանապարհի վերանորոգման նախագծանախաշվային աշխատանքները։ Նախագծողներն աշխատում են նաև Ստեփանավան-Օձուն ավտոճանապարհին։ Այդ ճանապարհի վերանորոգման համար ևս կատարվում են հաշվարկներ։ 2015 թվականի ծրագրի մեջ ընդգրկված է, կախված է, թե համաշխարհային բանկի կամ այլ ֆինանսական աղբյուրներից մենք արդյոք կունենանք համապատասխան ֆինանսավորում, որպեսզի այդ ճանապարհները կառուցվի։ Ի դեպ ասեմ, Վանաձոր-Բագրատաշեն միջև սահման նախատեսված է ճանապարհի վերանորոգում։ Ձորագետի թունելներից մեկի վերանորոգումը ևս ընդգրկված է նախագծում, իսկ Օձունի Սարարարթում ճանապարհաշինական աշխատանքներ նախատեսվում են Ագարակ համայնքից մինչև Օձուն գյուղ, քանի որ մինչև Ագարակ ճանապարհահատվածը հիմնանորոգվել է տարիներ առաջ Կինսի հիմնադրամի ծրագրով։ Ծրագիրը մեծ է, ֆինանսական ծախսերը ևս, այդ պատճառով կառավարությունն ակնկալում է ֆինանսավորում։ Այդ դեպքում մեր մարզում կմեկնարկի կարևոր նշանակության ճանապարհաշինական ծրագիր։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Պարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և ինչպես միշտ հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Սպիտակի տարածաշրջան շիրակամուտ, նախորդ տարիների համեմատ այս տարի ավելացել է ծնելիության մակարդակը։ Գյուղի մանկապարտեզի շենքային պայմանների բարելավման հարցը փորձում են լուծել համայնքային բյուջեի միջոցներով, իսկ դպրոցի տանիքն այս տարի վերանորոգվել է հրատապ 5-րդ ծրագրի շրջանակներում։ Շիրակամուտի արևիկ մանկապարտեզում պայմանները լավ են։ Մանկապարտեզը գյուղի փոքրիկների առջև իր դռները բացել է 6 տարի առաջ։ Այժմ այստեղ հաճախում է 31 երեխա, գործում է խարխում։ Մանկապարտեզի տնօրենը նշում է, որ գյուղում ծնելիության աճ է նկատվում, ինչը նշանակում է, որ առաջիկայում նոր խումբ բացելու անհրաժեշտություն կլինի։ Մանկապարտեզի շենքի մի հատվածն է առայժմ օգտագործվում, մյուս մասում գործում է նաև երաշտական դպրոցը։ Շենքային պայմանները թույլ են տալիս նոր խումբ բացել, սակայն մանկապարտեզի չօգտագործվող սենյակներն անհրաժեշտ է վերանորոգել, սակայն գյուղապետարանի հնարավորություններն առայժմ սուղ են։ Մանկապարտեզ առայժմ հաճախում են 3-5 տարեկան երեխաներ, նոր խումբ բացելու դեպքում աշխատանքն ավելի հեշտ կլինի։ Պատրաստում են հիմնականում ծրագրով, մեր մեթոդական բոլոր ծրագրերով և նախարարության կողմից ուղարկված այդ հիմնական պետական ծրագրերով։ Մանկապարտեզի շենքը ջերուցվում է էլեկտրականությամբ, խաղասենյակում ու ճաշասենյակում հնարավոր է լինում ապահովել նորմատիվներին համապատասխան ջերմաստիճան, իսկ ահանջասենյակը ձմռանը չի օգտագործվում, քանի որ բավականին մեծ է ու սենյակում նորմալ ջերմաստիճան չի ապահովում։ Շիրակամուտում գործում է 2 դպրոց, դպրոցներից մեկի տանիքը վերանորոգման կարիք ուներ։ Այս հարցով տնօրենը դիմել է լոռմարզպետին ու ամռան ընթացքում իրականացվել են տանիքի վերանորոգման աշխատանքներ։ Տանիքը ամբողջապես փոխվեց, անգամ ես այս մի կորպուսի համար էի ասել, բայց իրենք մցրեցին նաև կողքնե կորպուս ունենք, որտեղ պայես թե ճաշարանը երեխաները հաց են ուտում և ամբողջ տանիքը վերանորոգվեց։ Շատ մեծ աշխատարան, իրոք շատ մեծ նվեր էր դպրոցին դա։ Թեև դպրոցը կառուցվել է 2001 թվականին, սակայն տանիքը գտնվում էր վատ վիճակում, անձրևաջրերը, լցվում էին դասարաններ, խոնավանում էին պատերը, պատմում է տնօրենը։ Շինարական աշխատանքների համար պետական միջոցներից ներդրվել է 8 միլիոն դրամ։ Տանիքի վերանորոգումից հետո գյուղի բնակիչներից մեկի միջոցներով էլ կատարվել են ներքին հարդարման աշխատանքներ։ Եթե դպրոցը բարեկեցիկ չի լինում, մի քիչ կրթության մասին խոսելը, դա ինքն ընդհանրապես բարեկեցությունը իր տեղն ունի։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան,
Մարզպետարանի ժամ։ Վանաձոր Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մասնագետների խումբը Եղվարդի մանկապարտեզի թունավորման հետ կապված իրականացրել է համաճարակաբանական հետազոտություններ և կանխարգելիչ միջոցառումներ։ Նախնական տվյալներով թունավորումը պայմանավորված է սննդային գործոնով, իսկ ինչ իրավիճակում են Վանաձորի մանկապարտեզները, արդյոք իրականացվում է պատշաճ հսկողություն։ Անահիտ Կարապետյանն է գնացել խնդրի հետքերով։ Ինչ են ուտում նախադպրոցական ուսումնական հաստատության սաները, ինչ կարելի է սննդակարգում ներառել և ինչը ոչ, Վանաձորի մանկապարտեզներում լավ գիտեն, պայմանագիր գոյություն ունի ու չնայած երբեք այն չեն խախտում, այդուհանդերձ գրանցված դեպքի հետ կապված հսկողությունը ավելի է խստացվել։ Վանաձորի 24-րդ նախադպրոցական ուսումնական հաստատության խոհարարը կարևորում է, չի կարելիների ցանկը պահածոացված մթերքներն են գլխավորում և ոչ միայն։ Նախադպրոցական ուսումնական հաստատությունները այնպիսի ոլորտ է, որտեղ որ հսկողությունը գերակա մաս է կազմում և մենք անընդհատ հսկողության տակ ենք պահում։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետն ասում է, որ Հանրապետությունում գրանցված դեպքով պայմանավորված հսկողությունը ավելի ուժեղացված ռեժիմով է իրականացվում, այստեղ նաև խնդրում են, որ ծնողները ևս լինեն հետևողական և ցանկացած խնդրի կամ կասկածելի դեպքի մասին անպայման տեղյակ պահեն քաղաքապետարանում։ Ուժեղացված հսկողությունը իրականացվում նաև մայրաքաղաքի համապատասխան մասնագետների կողմից, պարբերաբար այցեր են կատարվում տարբեր նախադպրոցական ուսումնական հաստատություններ, վերջիններում ևս աշխատակիցները ուշադիր են, ստուգում են ամեն ինչ, տանելության ժամկետից մինչև թարմ տեսք ու համ։ Ամեն սնունդը սնդամթերքը բերելուս մենք բոլոր պիտակները նայում ենք, հետո ենք ընդունում։ Անպայման դա նայում ենք, որ պիտանելության մեջ չլինի։ Չնայած վերջին օրերի ուժեղացված հսկողությանը բոլոր կառույցներում վստահեցնում են նաև, որ մշտապես անկախ առիթից երեխաների սննդակարգը ամենօրյա ուշադրության կենտրոնում է, գիտակցությունը, որ գործ ունեն երեխայի հետ, փորձում են երբեք չկորցնել։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Հագվի Թումանյանի տարածաշրջան։ 2011 թվականից սկսած համայնքը բնապահպանական վճարներ է ստանում պետական բյուջեից։ 2011 և 12 թվականներին բնապահպանական վճարումները կազմել են 8 միլիոն դրամ, 2013 թվականին դրանք միանգամից աճել են, հասնելով 50 միլիոն դրամի։ Իսկ 2014 թվականի համար համայնքը ստացել է 30 միլիոն դրամ, որից 25 միլիոն ուղվել է ասֆալտապատման նպատակով, իսկ 5 միլիոն դրամով ներկայում իրականացվում է մի ծրագիր, որով գյուղացիներից յուրաքանչյուրը ստանում է 41 կիլոգրամ ալյուր։ Վաղ առավոտից գյուղացիները հավաքվել են ստանալու իրենց հասանելի գալյուրը։ Նման ծրագիր Հագվիում իրականացվում է արդեն երկրորդ տարին։ Չորենը բանը, որ մենք չունենք, էլ գյուղում փարկաստում, գյուղապետն է, թե ով նախարարությունն է, ով օգնում ամեն։ Ինչ որ մի հարցով օգնում է, եկեք բույսներից պաշտպանենք։ Ընդհանուր առմամբ ձեռք է բերվել շուրջ 18 տոննա ալյուր, որը բաշխվել է շուրջ 122 ընտանիքների 461 անձի։ Ալյուրը բաշխվում է Հագվի գյուղի մշտական գրանցում ունեցող անձանց։ 5 միլիոն դրամի ալյուրա բնապահպանական ծրագրով յուրաքանչյուր անձին 41 կիլոգրամ ալյուր են տալիս։ Ու կարելի ասել, բնակչությունը ծմերվա հացի հարցը իրա լուծումը, սա էլ արդեն երկրորդ տարին է, նման ծրագրի իրականացնում ենք մեր մոտ։ Բնապահպանական սուբվենցիաների հաշվին իրականացվող այս ծրագիրը պատահական չէ, ասում է գյուղապետ։ Սա մեծ աջակցություն է գյուղացիներին, քանի որ գյուղի 109 հեկտար վարելահողերն անջրդի են ու մշակվում է շուրջ 3 հեկտար հող միայն, հետևաբար գյուղացիները հացահատիկի ու ալյուրի խնդիր են ունենում։ Այդ պատճառով բնապահպանական մասհանումների մի մասը նպատակահարմար է գտնվել ուղղել այս ծրագրի իրականացմանը։ Համայնքին հատկացված բնապահպանական միջոցների 25 միլիոն և 2013 թվականի միջոցներով գյուղում լուծվել է ճանապարհների հարցը։ Հիմա գյուղի ճանապարհները բարեկարգ են, ասֆալտապատ։ Բնապահպանական միջոցների հաշվին գյուղում նաև հակակարգտային կայան է տեղադրվել։ Գյուղում երկու թաղամաս ենք գազաֆիկացրել, էլի 5 միլիոնի անցյալ տարի ալյուր ենք բնակչությանը բախշել, բուսական յուղ, ատամների բուժում։ Գյուղապետն ափսոսանքով նշում է, որ 2015 թվականին համայնքը բնապահպանական մասանումներ չի ստանա, իսկ դա նշանակում է, որ հնարավոր չի լինի գյուղում մեծածավալ շինարական կամ գյուղացիներին աջակցության նման օրինակ ծրագրեր իրականացնել։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Թումանյանի տարածաշրջանի գյուղ շնող։ Գյուղի բնակլիմայական պայմանները նպաստավոր են ջերմոցային տնտեսությունների հիմնման համար։ Դեռևս խորհրդային միության տարիներից շնողի բնակիչ Վալերի Պետրոսյանը ջերմոցային տնտեսություն ունի ու ստացվող եկամտից էլ դժգոհ չէ։ Խորհրդային տարիներին աճեցնում էր ծաղիկներ, հիմնականում կակաչներ։
Այս պահին ջերմոցում աճեցվում է սող, որը սպառվում է հիմնականում Ալավերդու շուկայում։ Բնական գազով ջերմոցի ջերուցումը եկամտաբեր չի լինի, ասում է, այդ պատճառով ջերուցում է փայտի մնացորդներով։ Վաճառքի շուկան փոքր է, այդ պատճառով դեռ չի ստապում մտածել ջերմոցի ընդլայնման մասին, իսկ Երևան կամ Վանաձոր տանելու դեպքում ճանապարհի ու ժամանակի ծախսերը շատ կլինի, այնպես որ բավարարվում են տեղի շուկայով։ 30 տարվա ընթացքում ջերմոցի չափերը մեծացրել ու փոքրացրել է, դա եղել է կառավարության պահանջ, ասում է Վալերի Պետրոսյանը։ Ձմռան շրջանում վառելիքի կարիքը ջերմոցը շատ է ունենում, երբեմն դա խնդիրներ է առաջացնում։ Փայտով էլի թանկ կնստի, հա, բայց փայտը թե որ սղոցաններ են գնված, ասենք փայտը սղոցում են, դա տասեք թափում են նրան, ես գնում եմ դեղից, խնդրում եմ, բերում եմ ու բան ենք անում։ Տեղափոխվենք Ալավերդի, Առաջինատյանի դատարանում երկար ժամանակ է չկա քաղաքացիական գործերով դատավոր։ Մինչև 2013 թվականի մայիս Ալավերդու նստավայրի դատարանում որպես քաղաքացիական գործեր քննող դատավոր աշխատում էր դատավոր Արթուր Աթաբեկյանը։ 2013-ի մայիսից, երբ նա մեկնեց գործուղման, որոշ ժամանակ դատավորներ էին գալիս Ալավերդի և դատական գործերը քննվում էին նաև Ալավերդու դատարանում։ Սակայն դատևեց կարճ ժամանակ և արդեն շուրջ մեկ տարի է Ալավերդի քաղաքում քաղաքացիական գործեր քննող դատավոր չկա։ Ալավերդի քաղաքի և ամբողջ Թումանյանի տարածաշրջանի քաղաքացիական գործերը լսվում են Վանաձորի, Սպիտակի կամ Տաշիրի դատականատյաններում։ Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի փաստաբան Ռոման Կոնինյանի համար սուտ ճանապարհի հեռավորության ու ժամանակի առումով խնդիրները շատ են։ Նրա խոսքով փաստաբանն իր աշխատասենյակում աշխատելու ժամանակ չի ունենում։ Երկու հատ դատական լիստ ունեմ, մեկը Վանաձոր քաղաքում 11:30, մեկը 12:10 Սպիտակ քաղաքում։ Հնարավոր չի երկու դատական լիստերին մասնակցել ու բնականաբար դրանցից մեկը պետք է հետաձգվի, փաստաբանը չի կարողացել ներկայանալ ծանրաբեռնվածության պատճառով։ Թե որքան առաջնային խնդիր է Ալավերդու դատարանում քաղաքացիական գործեր լսող դատավորի բացակայության հարցը լավ գիտեն դատական գործեր ունեցող քաղաքացիները։ Ալավերդի քաղաքի ու Թումանյանի տարածաշրջանի 30 համայնքների բնակիչների համար մեծ դժվարություն է դատական գործերի համար հասնել Վանաձոր, Սպիտակ կամ Տաշիր քաղաքներ, մանավանդ որ դատական գործերը կարող են տևել տարիներ, ուզուտ միայն տրանսպորտային ծախսեր ամսվա կտրվածքով մեծ գումարներ են կազմում։ Դա իր հետ բերում է բավականին մեծ խոչընդոտներ, բավականին մեծ խնդիրներ, կապված ճանապարհածախսերի հետ, կապված ժամանակի հետ։ Դուք պատկերացրեք, որ քաղաքացին բացի դատական ծախսերից, պետական տուրքերից, այսինքն փաստաբանական ծառայություններից, փորձագետներին վճարվելի գումարներից եւս պետք է վճարի արդեն ճանապարհածախսերի համար։ Սուսաննա Վերանյանը եւս դատական գործընթացներում է, դատական գործը ձգձգվում է արդեն 3 տարի։ Տիկին Սուսաննան աշխատում է, ամեն անգամ Վանաձոր կամ Սպիտակ հասնելու համար ստիպված է լինում աշխատանքից բացակայելու թույլտվություն ստանալ։ 10 օր ժամանակ ուզեցինք նույնիսկ միամից երկարացին, արդեն այդ գնալ գալուց մարդ հոգնել այդքան ծախսերից, հարց լուծում չեմ ստանում, մեզ մոտ ինչի չի դատավարական, ինչ որ մի բան կա, որտեղ այդ հարց լուծումն անենք, ոչ թե հասնենք Սպիտակ կամ Կիրովական։ Փաստաբան Ռոման Կոնինյանը նշում է, որ հարցը հնարավոր է լուծել քաղաքացիական դատավորներ Ալավերդի գործուղելով։ Մինչ այդ Ալավերդու փաստաբանների կողմից նախաձեռնություն են սկսել, քաղաքացիական գործեր ունեցող քաղաքացիները ստորագրում են սահմանված նմուշի ձևաթղթում։ Եթե մինչև 2015 թվականի հունվարը դատավոր չի նշանակվի կամ գործուղվի, քաղաքացիների ստորագրություններով դիմումներն ուղարկվելու են Հանրապետության նախագահին։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Սպիտակի տարածաշրջան, Հարթագյուղ, արդեն երկրորդ ամիսն են գյուղապետարանի աշխատակազմն աշխատում են նոր համայնքային կենտրոնի շենքում։ Համայնքային կենտրոնի շենքի կառուցման շինարարական աշխատանքները մեկնարկել են նախորդ տարի, ավարտին են հասցվել ամիսներ առաջ։ Համայնքային կենտրոնի շենքում տեղակայված են գրադարանը, բուժկետը, շենքի ներսում կա նաև ընդարձակ դահլիճ խաղասենյակներ գյուղացիների համար։ Սենյակներն ապահովված են անհրաժեշտ գույքով։ Տարիներ շարունակ գյուղապետարանը գործել է տնակային պայմաններում։ Հին գյուղապետարանը գտնվում էր հին գյուղի տարածքում, իսկ նորը կառուցվել է նոր գյուղի տարածքում։ Նոր շենքը կառուցվել է Հրատապ ծրագրի շրջանակում։ 3 տարի առաջ գյուղում լուծվել է նաև ճանապարհների հարցը, իսկ համայնքային կենտրոնի շենքի կառուցումն այս տարի գյուղում իրականացված միակ շինարարական ծրագիրն է, ինչի արդյունքում գյուղացիներն արդեն ունեն հավաքատեղի, իսկ գյուղապետարանի աշխատակազմն աշխատում է բարելավված պայմաններում։ Նախկինում շատ վատ էր, մի գալիս ենք գործի տակ, հարմար ամեն ինչով, խաղասրահ կա, ժողովրդին միշտ ենք։
Սպիտակի տարածաշրջան Լեռնապատ գյուղ 102 ամյա պայծառ Հակոբյանյանն ապրում է սիրված թոռների հետ ու վայելում հարազատների հարգանքը։ Իր երկարակեցությունը բացատրում է աշխատասիրությամբ։ Շատ եմ աշխատել դրա համար, էլ դեռ ապրում եմ, բացատրում է նա։ Սիրում է թոռներին և սրտնեղում, որ նրանց իր ներկայությամբ նեղություն է տալիս, թեև թոռները տատին սիրով են վերաբերվում։ Լոռու մարզի Լեռնապատ գյուղի բնակչուհի պայծառ Հակոբյանյանն այսօրվա նման հիշում է. 1946 թվականի հունիսի 2-ին Համզաչիմանից հարց եկավ այստեղ, իսկ այդ թորների ու ծորների թիվը խառնում է ու հարցին անմիջապես չի պատասխանում, բայց երբ փորձեցին հարազատներից պարզել, սրտնեղեց, թե ես էլ կասեմ, համատեղ ջանքերով հաշվեցին 5 երեխա, 10 թոր ու 18 ծոր, բայց արմայրիկն աշխատել է արոտավայրերում ու դաշտավայրերում, երբ ընտանիքի անդամները խոստովանեցին, որ ամուսինը Գարեգին պապը չէր թողնում աշխատի, 102 ամյակինը դարձյալ սրտնեղեց, աշխատել եմ ու բոլորից էլ լավ եմ աշխատել։ Գնացել եմ այգմն աշխատել, անենալալ աշխատողը ես եմ էլ եմ, պարտենըմ չեմ, արարքս եմ ասեմ, 2 հիլկի ունեի, բրլի անը մոնցր, սարերը շուրկա։ Աշխատած երկին եմ ելել։ Պայծառտատն ամեն ինչի հեշտ չի հասել, բայց գոհ է իր կյանքից, չի ընկճվել, չի խեղճացել, պայքարել է ու դուրս եկել դժվարինկացությունից, քանի որ աշխատասեր է եղել։ Ի դեպ, իր երկարակեցությունն էլ բացատրում է հենց աշխատասիրությամբ։ Ամենածուկատ ընտանիքն եմ ելել, բայց առաջ եմ եկել իմ աշխատանքով, ամենալավ ընտանիքն եմ ելել, խելոք, համեստ, հարգված ընտանիք եմ, մարդը հարգվածել է, ճվեին ուստա Գարեգին, ուստա պայծառ, ուստա Գարեգինի կնիկնես։ Թոռուծորներից ամենաշատը Յուրային է սիրում, նրա հետ էլ ապրում է, թոշակս էլ Յուրան է ստանում, բերում տալիս է մորն ու կնոջը, նրանք էլ ինձ պահում են, իմ ինչին է պետք փողը, իմ երեխեքն են, բա իրենք են ստանալու, ասում է պայծառ մայրիկն ու նորից սրտնեղում, տանջում եմ երեխեքիս։ Չնայած իր մեկդայրա կերտած պատմությանը ոչ ոքից չի բողոքում, ոչինչից չի բողոքում, նույնիսկ առողջությունից, միայն աչքերն են անհանգստացնում, տեսողությունն սկսեց 1 տարի առաջ կորցնել, մի քիչ էլ թուլություն է զգում, բայց գիտի, ծերությունն իրենն է անում ու համակերպվում է իր վիճակին։ Արմեն Մկրտումյան, Լիլի Ջորջյան, Մարզպետանիժան։ Եվ վերջում մշակութային 2 անդրադարձ Վանաձորից, հայրենական մեծ պատերազմի հետքերը դեռևս չեն ճնճվել մարդկանց հիշողությունից։ 1973 թվականին Վանաձորի քիմիագործների այգում քիմգործարանի կոլեկտիվի անձնական ներդրումների միջոցով կառուցվեց վանաձորցիներին հայտնի անհայտ զինվորի հուշաքարը՝ ի նշան Մոսկվայի հաղթական ճակատամարտում զոհված հայորդիների հիշատակի։ Շփոթությունից խուսափելու համար հուշարձանն այսուհետև կգրի նաև հուշատախտակ, որը կբացահայտի արձանի ստեղծման իրական շարժառիթը։ Հուշաքարի բացմանը ներկային Վանաձորի թիվ 4-5-26 դպրոցների աշակերտներ, Վանաձորի պետական համալսարանի և ԴՕՍԱՖ-ի ուսանողներ, Վանաձորի վետերանների խորհուրդը։ Հուշաքարը կառուցել են ճարտարապետ Արշավիր Ղուկասյանը և քանդակագործ Ջիրայր Գեդիկյանը։ Լոռու մարզի վետերանների խորհրդի նախաձեռնության հեղինակ Ամիրջանյաններ ընկերության տնորեն Սեյրան Ամիրջանյանին պարգևատրեց պատվոգրով։ Մենք մեր պարտի սրահում ունենք հայրենական պատերազմի ամբողջ պատմությունը, այնտեղ անցկացնում արյության դասեր, և մեր երկրորդ հայ ժողովրդի համար հայրենական պատերազմում արցախյան շարժման ժամանակ տարած հաղթանակը, դա նշանակում է սերունդների ժառանգական լիարժեք փոխանակում։ Միջոցառումը համընկավ Մոսկվայի ճակատամարտի հաջող սկզբի հետ, երբ որ ֆաշիստական զորքերը ունենալով ահռելի ուժ իրենց կազմում, որպեսզի որ պատկերացում ունենանք, ասենք որ միայն 75 դիվիզիա 1,800,000 անձնակազմով, էլ չեմ խոսում 1,400 ինքնաթիռներ, 14,000 հրանոթներ և այլն։ Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում տնօրինության նախաձեռնությամբ հանդիսավորությամբ նշվեց դերասան Գագիկ Դուրմիշյանի ծննդյան 60-ամյակը և դերասանական ուղու 40-ամյակը։ Ամենադժվարին տարիներին անգամ Գագիկ Դուրմիշյանը չի մտածել ոչ Վանաձորից, ոչ էլ հարազատ թատրոնից հեռանալու մասին։
Գագիկ Դուրմիշյանն այսօրվան սրտի թրթիրով է սպասել։ Հարազատ թատրոնում տոնում են դերասանի 60-ամյակը։ Մեծարման երեկով, որտեղ ներկա են հարազատ դեմքեր, հարահայտ դերասաններ, պաշտոնյաներ, մարզից ու հյուրեր մայրաքաղաքից։ Ճիշտն ասած, հիմնականում դերասան երևի լավ դերասան ծնվում են։ Իսկ աշխատանքի ընթացքում էլ են դառնում դերասան, աշխատելով, քրտնելով, աշխատանքն էլ է դարձնում։ Գագիկ Դուրմիշյանի ակունքները տանում են Ահնիձոր, ասել է, թե Հրանտ Մաթևոսյանի համագյուղացին է։ Դա է պատճառը, թե ոչ, բայց մեծ գրողի գործերը առանձնակի ոգևորությամբ սիրով է խաղում։ Ասում է, պատմվածքի հերոսներից մի քանիսին անձամբ է ճանաչել, մյուսների մասին էլ ծնողներից է լսել։ Ուշագրավ է, որ Ախոյի մեջ Գիգորի նախատիպը հենց դերասանի պապն է, որին և մարմնավորել է նա։ Ստացվում է, խաղի մեջ Գագիկ Դուրմիշյանը մարմնավորել է իր հարազատ պապին։ Խաղացել է նաև Մաթևոսյանի աշնանարևում։ Աշնանարևի հիման վրա էլ կառուցվել է հոբելյանական երեկոն։ Իր աշխատանքի նվիրումի համար դերասանին շնորհակալագիր հանձնեցին Լոռու մարզպետարանի կողմից։ Շնորհակալագրել եղան նաև Վանաձորի քաղաքապետի և ավականու անդամ Սերյան Համբարյանի կողմից։ Թատրոնի տնօրեն Հովիկ Չախմախչյանը ևս նվեր ուներ դերասանի համար, իսկ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության կողմից Գագիկ Դուրմիշյանը արժանացավ բարձրագույն պարգևի՝ ոսկե մեդալի։ Պետք է ասեմ, որ առանձնահատուկ զգացողություն կա, երբ շնորհավորելիս, պարգևատրելիս ոչ միայն մատնանշվում է մարդու լուրջ բեմական վաստակը, այլ նաև երկար տարիների հավատարմությունը սիրելի մասնագիտությանը և սիրելի թատրոնին, որովհետև այս դեպքում մենք կարող ենք խոսել ոչ միայն պրոֆեսիոնալիզմի բավականին բարձր կարգի մասին, այլ նաև մարդկային տեսակի մասին, մարդ լինելու տեսակի մասին։ Միջոցառման գեղարվեստական մասն ապահովեց Տաթև Պարի խումբը։ Գեղարվեստական ղեկավար Ֆլորա Ասոյանի սաներն իրենց պարային գեղեցիկ համարով նոր շունչ հաղորդեցին միջոցառմանը։ Դերասանի ծննդյան տոնի կուլմինացիոն պահը դեռ առջևում էր գեղեցիկ ձևավորված տորտ, որը օրվա տոնական երանգը դարձրեց ամբողջական ու գունագեղ։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններից, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։